Լարիով վերցրած 184,000 վարկի տոկոսները նվազեցվում են։ Այս փոփոխությունը կատարվել է Ազգային բանկի նոր որոշմամբ։ 0.5%-ական տոկոսային կետով իջեցումից հետո տոկոսադրույքը 9% է։ Հարցը քննարկվել է հունվարի 31-ին դրամավարկային քաղաքականության ժողովում։ Ազգային բանկը որոշումը պայմանավորել է ցածր գնաճով։ Նինոց Մինդայի բնակչության մեծամասնությունն ունի վարկ, և իմանալով Ազգային բանկի որոշման մասին տեղեկությունը հայտնեցին իրենց կարծիքը։ 2021 թվականից ունենք, մինչև հիմի հələ չենք վերջացել, բայց շատ դժվար է։ Այ մանավանդ հիմի արդեն արևդուր բաբշե ճակա, ինչ որ իմացանք, որ տոկոսները քչնադի, ճիշտ է, որքանով սուտ է, դիկա չդի։ Ամսական 2 կրեդիտ է, նու 3000 գելլիկ է։ Ժողովրդին համար մի լարինան, այ հայ միգվա վիճակում մի լարինա մեզ փող է, ժողովրդին համար, որ հացում կարնեն գուդենք է, իհարկ է, ինչ հարու կեչնա, բարձե որ ոգուտ է ժողովրդին։ Արև դուր բապշե չագան է, շատ լուրջ է ժողովրդին վիճակի։ Դեղավ 200 ես, արել ենք 15,000 ես, մի մնացել է 7,000։ Ինչ կանգը մուծեք ամսեքան։ 420, 415, հետ անասնապահճանք, զբաղենք, փակենք։ Դժվար է։ Եվ ինչ է, թոշակ չեն կարնը բի առանց թոշակի ինչեղ։ Արդակնա աշխատողն է ինչ, ինչ հասկնա, որ ինտեղս ռուսականը պետք է 25,000 ստեղ խուրդեք, դերկու դա։ Չէ, դեռ չի դա։ Աշխատողներին են փոշմին է, ես հեշտա մինչ են եմ։ Ինչ կենեք մենակալությունը։ Հա, ինչ։ Երկու հոգու համար հետք չէ, 480 պայս ընգատ։ Արկայական լավ չէ, բայց դեռ յոլակ է։ Կարելի է հանդիպել բնակիչների, ովքեր չունեն առնչություն բանկերի հետ և չեն վերցրել վարկեր։ Նրանք էլ իրենց տեսակետն ունեն այս տեղեկության վերաբերյալ։ Հետիկ լավ բան ենցինք, մետոտը գվի, որ կարետին ունի, որ ինչ կարետին ավելի լավ կալինա։ Ես կարետին չունիմ սինք, հա, աստվածտահեշ մեկի կարետին չունենա, աշխատանք ունենան, գործի լավ ելենա, պարա ունենան, ապրի մարդիկ չ Քեչի կարեդիտ ինչոր կարեդիտ կարնի։ Կարեդիտը պետության օգուտ կից է։ Նվազեցված տոկոսները ավտոմատ կերպով արտացոլվում են վճարման ենթակա գումարի մեջ։ Բանկում պայմանագրի երկարաձգումը պարտադիր չէ։ Ալմեբից մեգոբրեբո մոգսենեվա դրես չավատ արետ մորիգիս խտոմը մոնիտարումի պոլիտիկիս կոմիտետիս, մի վղետ գադացխոտի լեպա ռեպինանսիրեմիս գանակվետիս նախևարի պրոցենտուլի պունկտիտ նոլութելի խութի միատետի։ Պատերազմի և համաճարակի հետևանքով առաջացած արտաքին ցնցումների աստիճանական թուլացումը զգալիորեն նվազեցրեց գնաճային ճնշումը։ Սպասվածից ցածր գնաճի ֆոնին, որը նվազեցրեց նաև էլեկտրաէներգիայի սակագնի իջեցմամբ, Վրաստանի ազգային բանկը նվազեցրեց գնաճի կանխատեսումը։ Ընթացիկ տարվա համար, նախորդ տարվա համեմատ, ինչը նաև որոշակիորեն նվազեցնում է միջնաժամկետ հատվածում գնաճի ռիսկերը։ Նշել է Վրաստանի ազգային բանկի նախագահ Նատյա Թուրնավան։ Նշենք, որ Վրաստանում ավելի քան 150,000 թոշակառուների վարկի տոկոսները կկրճատվեն։ Այս մասին հայտարարել է վարչապետ Իրակլի Կոբախիձեի, Ազգային բանկի նախագահ Նատյա Թուրնավայի և Լիբերտի բանկի գործադիր տնորեն Բեկա Գոգիչայիշվիլիի հանդիպման ավարտին։ Այն քաղաքացիները, ովքեր վերցրել են բանկերից մեծ գումար և ամեն ամիս վճարում են, անհամբեր սպասում են վարկային տոկոսների նվազմանը։